Ας δημιουργούμε Μίνας Αβακιάν. Παππούς Αγγιουρούν κατεβούμε Χαρτασιάνε, 7 τάρεκαν, 5 κιλόγραμμ. Ներկայացնում ենք պրոֆեսիոնալ ար-ֆայթինգ ֆեդերացիայի նորակերտի մարտական ակումբը Հայկ Դաշյան։ Կարմիր անկյունում է գտնվում Մինաս Ավաքյանը 6 տարեկան 21-20։ Ներկայացնում ենք պրոֆեսիոնալ ար-ֆայթինգ ֆեդերացիայի Սիտակ Գայլել մարտական ակումբը Մինաս Ավաքյան։ Իսկ հիմա արդեն մեծանակը կա։ Let's talk about